Սպյուրքը պետք է իրեն Հայաստանի գործերի լիարժեք շահառուզգա եւ լինի այդպիսին, ինչպես այդ ոչ բռնի, թավշա, ժողովրդական, այսինքն համահայկական հեղափոխության օրերին։ Համահայկականության հաջորդ կարևոր դրսևորումը պետք է լինի ուժերի մեկտեղումը ընդհանուր նպատակների իրագործման համար, իսկ մեր ընդհանուր նպատակը կարող է եւ պետք է լինի միայն ու միայն Հայաստանի եւ Արցախի զարգացումը, բարիս բոլոր անվտանգային, տնտեսական, աշխարհքաղաքական իմաստներով։ Հայաստանում եւ Արցախում արձանագրված տնտեսական եւ քաղաքական հաջողությունները կհզորացնեն նաեւ Սփյուռքը։ Հարկ եմ համարում ընդգծել, որ Սփյուռքի հզորացում ասելով նկատի ունեմ արտերկրում ապրող հայերի թվի եւ ազդեցության աճը ոչ ամենևին Հայաստանից տեղի ունեցող արտագաղթի հաշվին։ Գիտեք անշուշտ, որ դեպի Հայաստան ներգաղթ հարուցելը մեր կառավարության ծրագրային առաջնահերթություններից է։ Հետևաբար բոլորիդ մոտ հարց է ծագում, ինչպես է հնարավոր, որ Հայաստանից արտագաղթը դադարի, Սփյուռքից դեպի Հայաստան ներգաղթ սկսվի, իսկ Սփյուռքում ապրող հայերի թիվը ավելանա։ Խնդիրն այն է, որ ինչպես երկար տարիների արտագաղթի տարապում է Հայաստանը, շատ ավելի երկար տարիներ արտագաղթի տարապում է նաև Սփյուռքը։ Հայաստանից արտագաղթը արտահայտվում է նրանով, որ մեր հայրենակիցները հեռանում են հայրենիքից եւ ապրում են որևէ օտար երկրում։ Սփյուռքից արտագաղթը արտահայտվում է նրանով, որ մեր հայրենակիցները ավելի ու ավելի պակաս են ներգրավված լինում հայկական օրակարգերում եւ հայկական կյանքում, սրա հետևանքով ավելի ու ավելի պակաս են շփվում Հայաստանի ու հայության հետ, սրա հետևանքով թուլանում է կապը հայկական իրականության հետ, ապա կորսվում է հայոց լեզուն, թուլանում է հայկական ինքնության զգացողությունը, ապա եւ կորսվում։ Այս երևույթը հասկանալիորեն առաջին հերթին ազդում է Սփյուռքի երիտասարդների վրա, ինչը առավել ցավոտ է դարձնում Սփյուռքից արտագաղթի այդ գործընթացը։ Բայց ոչ բռնի, թավշյա ժողովրդական հեղափոխության օրերին, երբ Հայաստանը աշխարհի բոլոր առաջատար լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում էր ոչ թե բացասական, տագնապալի, այլ դրական ու ոգևորիչ լուրերի բերումով, Սփյուռքում նույնպես ներգաղթի միտումներ սկսեցին ի հայտ գալ։ Հազարավոր երիտասարդներ, ովքեր համարյա մոռացել էին իրենց հայկական ինքնության մասին, ովքեր նույնիսկ չեն տիրապետում հայոց լեզվին, ովքեր վաղուց հետաքրքիր չէին համարում հայկական իրականությունն ու օրակարգը, սկսեցին ավելի ու ավելի ակտիվ հետաքրքրվել այդ օրակարգով, այդ օրակարգի մեջ ներգրավված լինելու հնարավորություններով։ Այս երևույթը նկարագրելով այդ երիտասարդներից շատերը գուցե տարօրինակ, բայց մեր գիտության համար շատ հետաքրքիր ձևակերպումներ են անում, ասելով, որ հեղափոխության այդ օրերին եւ դրա արդյունքում հայ լինելը իրենց համար կրկին դարձավ հետաքրքիր, գրավիչ ու հեռանկարային, եւ համարում եմ, որ սա պետք է լինի համահայկական հեղափոխության հաջորդ կարևոր արդյունքը։ Հայ լինելը պետք է լինի հետաքրքիր, հայ լինելը պետք է լինի գրավիչ, հայ լինելը պետք է լինի հեռանկարային։
Եվ այս հետաքրքրությունն ու էներգիան պիտի տարածվի հայկական ինքնությունից հեռացած մեր բոլոր հայրենակիցների շրջանում, սկսած Սփյուռքից արտագաղթած հայերից եւ ավարտած մեր այն հայրենակիցներով, որոնց ընդունված է անվանել ծպտված հայեր։ Եվ ահա, Հայաստանի եւ Արցախի զարգացումը որպես մրցունակ, գրավիչ տեխնոլոգիական երկիր պետք է մեծ հայրենադարձության ամենահզոր խթանը դառնա, եւ ոչ միայն Հայաստանից ու Արցախից արտագաղթածները պետք է վերադառնան հայրենիք, ոչ միայն միլիոնավոր սփյուռքահայեր պետք է վերադառնան հայրենիք, այլև Սփյուռքից արտագաղթած միլիոնավոր հայեր պետք է նորից հետաքրքրվեն իրենց հայկական ինքնությամբ, պետք է հետաքրքրվեն հայկական օրակարգով եւ ներգրավեն նրա իրագործման մեջ եւ վերադառնան հայկական իրականություն։ Եվ ուրեմն համահայկականության հաջորդ դրսեւորումը պետք է լինի հայկական ողջ ներուժի կենտրոնացումը Հայաստանի զարգացման ստրատեգիական նպատակների իրագործման շուրջ։ Հայաստանի կառավարությունը արդեն երկար ժամանակ աշխատում է Հայաստանի երկարատև զարգացման մեգա նպատակների շուրջ, որոնք մեր կարծիքով պետք է համախմբեն մեր ազգային ներուժը, կենտրոնացնեն մեր ազգային ռեսուրսները այդ նպատակին հասնելու համար։